Սահմանադրություն կոչվածը վաղուց արդեն պատրաստ է։ Դա տրվել է ամերիկյան կողմից դեռ տարիներ առաջ, եթե կհիշեք, Ամերիկայի դեսպանը, այո, Ամերիկայի դեսպանը մի քանի տարի առաջ շատ հաճախակի սահմանադրական դատարան էր այցելում, համապատասխան երևի հանձնարարություններ էր տալու։ Նախկին Քուինը երբ եկավ։ Չէ, Քուինն էր ոնց որ։ Քուինն էր, նախկինն էլ է մասնակցել, այնպես որ նրանք մեկը մեկից հեռու չեն եղել։ Այս ծրագիրը վաղուց է մշակվել եւ նպատակը ոչ միայն անկախության հռչակագրից հրաժարումն է, որը մենք տեսնում ենք, այլև առաքելական եկեղեցու գերակա դիրքը չեզոքացնելը, որովհետեւ դա ամրագրված է, Հայաստանը որպես չեզոք պետություն հայտարարելը, որը դուռ կբացի ռուսական բազան դուրս բերելու համար, եւ նաեւ բազում այլ կետեր, որոնցով այս պետությունը ընդհանրապես դուրս է գալիս հայկականության շրջանակից։